հասնում ենք ամենաուժեղ մասին։ Ալիևը խոսեց այն բանից, ինչից ես 4 տարի խոսում եմ։ Խոսեց ով ա խփել Շուշին։ Հիշեցնեմ ձեզ, հարգելիներս, Ալիևի սև PR-ը նույն բենզինի էֆեկտն ունի, այսինքն հալալ Ալիևին, որ Նիկոլը չպաշտպանեց հայերին, Ալիևը հիմա խոսում է հայերի անունից։ Բացատրում եմ մանրամասն։ Ալիևը հայտարարեց, որ ունեին, հայերը ունեին Իսկենդեր Է, այսինքն էքսպորտ։ Մոսկվան արտադրում է երկու տեսակի Իսկենդեր, մեկը անունը Իսկենդեր Է էքսպորտ վաճառելու համար մինչև 350, թևավոր հրթիռով 550 կիլոմետր եւ ունի Իսկենդեր Մ ներսի համար, որի սովորական հրթիռը 500 է խփում, թևավորը խփում է 850-ից մինչև 1200 կիլոմետր։ Ասում է Շուշիին ոնց խփեին հայերը, ըստ իմ հասած ռազվետկի, չէր հասնելու։ Հարց. մենք գտել ենք հրթիռի մնացորդները եւ հայտարարում ենք, ով ա խփե Իսկենդեր M-ով, կոդերը համապատասխանում է Իսկենդեր M-ով։ Շուշին։ Հասկանում եք, չէ, լավ տղու կերպար ա գալիս։ Շուշին խփվել է Ժորժ ջան Իսկենդերով, այն գիշեր, որ թուրքերը էլ դիմադրություն չունեին, հայերը հավաքվել էին Շուշիում, խփվել ա Շուշին, հայերը սպանվել ա ու թուրքերը մտան Շուշի։ Հարց. ռուսներն են խփել։ Միանշանակ այո։ Ինչի՞ է Ալիևը բարձրաձայնում, բայց փոխում զենքի տեսակը։ Փոխում է Իսկենդեր M, որովհետև Իսկենդեր M-ը չի կարելի կրակել 580-600 կիլոմետրից, եթե հրթիռը թևավոր չի եղել։ Այսինքն Ռուսաստանի սահմանից պետք է խփած լինի ցամաքից։ Բայց իմ տվյալներով եւ հաշվարկով կոդերով, որ արդեն ստացել էի ճշգրիտ ու կա ճշգրիտ, ցուցադրված կոդով ապացուցվում է, որ այդ հրթիռի մնացորդը ոչ թե Իսկենդեր M է, այլ Ցերկոն, որը խփվում է նավի վրից, խփվել է Բաքվի ափերի մոտ կանգնած ռուսական նավից։ Հիմա հասկացաք, Ալիևը խաղի կանոն ա տալիս, արանքից հանում ա, որ ռուսները թուրքի հետ համաձայնեցված Բաքվից խփել են ու ռուսները մեղավոր են եղել Արցախի պարտությանը, ինքը հանում միայնակ, բնականաբար թուրքերի դրդմամբ, գցում ա ռուսի գրպանը, ռուսի ջեբը ասած, բայց խփվել է ցամաքից։ Այսինքն ինքը չի ասում Բաքվից ա խփվել։ Եթե ինքը ասի Ցերկոն, Ցերկոնը միայն նավերի համար ա ստեղծված, ինքը ցամաքից չի աշխատում։ Պետք է ասեն, որ Բաքվից ա խփվել հեռավորությունը, բայց ինքը ասում է Իսկենդեր M, որովհետև Արցախից դեպի Ռուսաստանի սահման ուղիղ գծով 87 կիլոմետր է, պարզ ա, չէ՞։ Եվ խփվել է, ախպեր ջան, խփվել է բանով, Իսկենդեր M-ով։ Հասկանում եք, չէ՞, խաղի կանոնը։